Դեկտեմբերի 14-ին Հանրապետության 35 համայնքներում կկայանան տարածքային ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ 35 համայնքներից միակ քաղաքային համայնքը Չարենցավանն է, որտեղ նախատեսված է քաղաքապետի ընտրություն։ Չարենցավանում կայանալիք քաղաքապետի հերթական ընտրությանը գործող քաղաքապետ Հակոբ Շագալդյանը առաջադրվել է Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից։ Հակոբ Շագալդյանը Չարենցավանի քաղաքապետի միակ թեկնածուն է։ Գրանցված երկրորդ թեկնածուն ինքնաառաջադրված անկուսակցական Կարկոր ՍՊ-ի հերթափոխի պետ Արտավազդ Ալեքսանյանը ինքնաբացարկ է հայտնել։ Հակոբ Շագալդյանը ծնվել է 1974 թվականին Չարենցավան քաղաքում։ Միջնակարգ կրթությունը ստացել է Չարենցավանի թիվ 2 միջնակարգ դպրոցում։ 1991-ից 96 թվականներին սովորել է Հայկական գյուղատնտեսական ակադեմիայի գյուղատնտեսության մեքենայացում ֆակուլտետում։ 1996-ից 98 թվականներին աշխատել է Չարենցավանի Մուրճ ընկերությունում որպես արտադրամասի վարպետ։ 98-ից 2007 թվականին Չարենցավանի Արմավտո ընկերությունում արտադրամասի պետ, այնուհետև գլխավոր տնօրենի տեղակալ, ապա գլխավոր տնօրեն։ 2007 թվականից ի վեր Չարենցավանի քաղաքապետն է, ամուսնացած է, ունի երկու որդի։ Թիմ ընտրությունների քարոզարշավի մեկնարկը տրվել է նոյեմբերի 26-ին և միակ թեկնածուն մինչև դեկտեմբերի 12 ընտրողներին կներկայացնի նախընտրական ծրագիրը։ Հակոբ Շագալդյանի համար առանցքային խնդիրներ են. 2015 թվականին հիմնանորոգել Չարենցավանի 3-րդ և 6-րդ մանկապարտեզները, իրականացնել քաղաքի ջրամատակարարման ցանցի և բոլոր շենքերի խողովակների հիմնանորոգումը, համայնքային ենթակայության ձեռնարկությունների և կազմակերպությունների աշխատանքների կատարելագործումը, աշխատողների աշխատավարձերի շարունակական բարձրացումը։ Կլինեն նաև սոցիալական ծրագրերին տրվող բյուջետային հատկացումների և բնակիչների տարբեր խավերին տրվող սոցիալական հատկացումների ավելացումներ, քաղաքի արտաքին տեսքի էական բարելավում, կանաչ գոտիների ընդլայնում։ Այս և շատ այլ ծրագրեր Հակոբ Շագալդյանը կիրականացնի քաղաքապետի պաշտոնում վերընտրվելու պարագայում։ Շարունակում են վստահել իրենց գործող քաղաքապետին և պատրաստվում են ձայն տալ նրան, թե ոչ, մենք փորձեցինք պարզել հենց չարենցավանցիներից։ Աշխատանքներից գոհ ենք, մեր քաղաքի մաքրությունից գոհ ենք, մինչ այդ այդպիսի մաքրություն չի եղել, դա էլ մեծ նշանակություն ունի մեր համար։ Կցանկանայիք, որպեսզի կրկին նա ընտրվեր։ Կցանկանայինք, իհարկե։ Ինչ առաջարկներ ունեք, ինչ կցանկանայիք փոխվեր։ Ասենք մեր քաղաքը ավելի գեղեցկանար, ավելի զարգանար, հասանելի լիներ բոլորին, բոլորը ցանկանային, ասենք, գտնվել մեր քաղաքում։ Ավելի ուրախ կլինենք, եթե նա լինի։ Ցանկանում եք նա։ Հա, ցանկանում ենք։ Այս տարիներում մենք վատ բան չենք տեսել։ Ամեն ինչը լավ, ամենակարևորը, ամենակարևորը մաքրությունը քաղաքի։ Դե ասֆալտապատում բան, ամեն ինչը կատարվել է։ Տեսել ենք, լիարժեք աշխատանք եղել է։ Աշխատանք չկա, ամենակարևորը աշխատանք, աշխատատեղեր լինի, տեղավորեն, մեր երիտասարդները ավարտում գալիս են, ոչ մի աշխատանք չունեն, չեն կարողանում աշխատել։ Շատ մեծ աշխատանքներ ա տարվել։ Ես իրոք որպես քաղաքացի մեծ գոհունակություն եմ հայտնում Հակոբ Շագալդյանի աշխատանքից։ Ոչ թե կցանկանայի, նաև կերազեի, որ նորից ինքը նստեր մեծ քաղաքապետ։ Ինչ առաջարկներ ունեք, որպեսզի այս անգամ էլ վերընտրվելուց հետո այդ գործողությունները քաղաքի հետ կապված կատարվեին։ Ուրեմն առաջարկությունս կլինի այսպիսին, որ եթե նորից ինքը անցնի իր աշխատանքին, շարունակի նույն տեմպերով և ինչքան հնարավորություն ունի, հնարավորության սահմաններում, մի քիչ ավելացնի, եթե չէ, բավականին ես գոհ եմ նման իր աշխատանքից։ Ընտրություններ են կայանալու։ Տեղյակ եմ։ Գիտեք ով է առաջադրվել։ Ես կուզեի ընկեր Շարգադյանը, Հակոբը, որտեղ ինքը շատ լավ նայում է քաղաքում ու շատ կարիքավորներին օգնում է, ու Աստված իրան պահապան ու առողջություն։ Շագալդյանին եմ ընտրելու, ես իրան շատ եմ հավանում, ինքը շատ լավ քաղաքապետ է։ Ինչ աշխատանքներ են կատարվել նրա Ամեն ձևի ասֆալտապատում, շենքերի հայաթները, բակերը, շատ լավ, ամեն ինչ նորմալ է։ Ու իրան էլ նորից ընտրելու է։ Շատ բան է փոխվել, շատ։ Թե մաքրությունը քաղաքի, թե ամեն ինչը, չգիտեմ, ես մեծ հաճույքով իրան կընտրեմ։ Ինչ հույսեր եք կապում նրա հետ, եթե վերընտրվելու։ Ես իմ ավելի լավ կլինի։ Հույսով եմ։ Լավ քաղաքապետ, քաղաքը շատ մաքուր, ամեն ինչով ժողովուրդը բոլորն էլ գոհ են, ես էլ նույնպես շատ գոհ եմ։ Որպես լավ ղեկավար, լավ քաղաքի տեր մարդ, ես շատ ուրախ կլինեմ։ Դե քաղաքին ինչ պետք է, ամեն ինչ էլ անում է, էլի հիմա։ Թե մարդկանց, թե քաղաքին ամեն ինչ էլ անում է, ինչ ասեմ։ Ցանկանում եք, որպեսզի կրկին նա վերընտրվի։ 100%, հա, լավ կլինի։ Շատ բաներ ա փոխել։ Մաքրությունը, ամեն ինչը շատ լավ է, ես գոհ եմ։ Կընտրեք նրան։ Այո։ Ճիշտն ասած, ես Հակոբ Շագալդյանին գիտեմ։ Նրան միայն մենակ ինքն է, ես իրան եմ ընտրում, մեծ կամքով։ Անպայման պետք է ընտրենք։ Նրան։ Այո։ Ինչու՞։ Ինչու՞։ Լավ բանի համար։ Ինչեր է արել այս տարիներին։ Ինչ չի արել, քաղաքի մեջ ինչ չի արել։ Ասֆալտներն արել, փողոցները մաքրել է, լույսերը քաշել է, էլ ինչ չի արել։ Մաքրություն է պաշտպանել։ Էլի ուրիշ ինչ պետք է անի, շինարարություն պետք է անի, շինարարությունը իմի սեփական է, պետական չկա, որ Նստել են, ոչ մեկը իր գործը չի արել։ Վայ, քաղաքապետի ցավը տանեմ, նրա ջանին մեռնեմ, Չարենցավանում երկու հատ նրա նմանը որ ելնի, կյանքիդ մեռնեմ, ամբողջ Չարենցավան ինչքան սովածուն կա, այսենց չէ, այսենց կկշտնան, մեռնեմ իրա ջանին, նրա նման երիտասարդ, եթե այն ձեռները կոտրվի, որ իրանից բացի ուրիշի պիտի ստորագրեն։ Լուրջ եմ ասում, երեխիս արև, Լյուդա, ճիշտը խոսացեք։ Ամեն ինչ, առաջին ամբողջ Չարենցավան ինչքան սոված կա, կշտացրել է։ Ընձնից բռնած, այսենց չէ, այսենց իմ երեխի դեղերի փողը պաստայանի պադերժ կայարե։ Թե օգնություն, թե իրա գրպանից ամեն ինչ, ամբողջ չարենցավանցիներին պահում է, ամբողջ։ Ես այնքան կուզեի մեր քաղաքապետը լինի նորից մեր քաղաքապետը, շատ լավն է, սաղիս էլ հասնում է, կարևորը որ Չարենցավանը մաքուր է պահում և ժողովրդին էլ լավ է նայում։ Մեր շնորհիվ։ Այո։ Աշխատանքներ կցանկանայիք, որ կատարել ընտրվելու դեպքում։ Ախր էլ ամեն ինչ արել։ Արել է։ Միայն ինձ տուն տա, այդքան բան։ Կտա, կտա։ Ոսկի մուժիկ է։ Շատ լավ մարդ է, հա։ Ինչ աշխատանքներ է կատարել այս տարիների ընթացքում։ Ամեն ինչ էլ կատարել է, ամեն ինչ։ Մաքրությունով, գեղեցկությունով, բոլորին էլ օգնել է։ Մենակ իրան եմ ընտրում, ուրիշ ոչ մեկի։ Ինչ աշխատանքներ։ Ամեն բանը ուզի, ատեսցեք, շնչում ենք ուժը, ուզում եմ մենակ իրան։ Չնայած ես ստեղ չեմ ընտրելու, բայց ինչքան որ ստեղ եմ ապրում, իրանից գոհ ենք։ Իրա տա մաքրությունը պահպանվում է քաղաքի, լուսավորությունը կա, գիշերային լուսավորությունը։ Շատ լավ ղեկավար է։ Դե քաղաքի մաքրության, կարիքավորներին օգնելով, գիտեմ, լսել եմ, որ շատ օգնում է։ Շատ դրական բան էր մի խոսքով։ Գոհ ենք իրանից։ Հա։ Իսկ ինչ կցանկանայիք, որպեսզի փոխվեր, վերընտրվելու դեպքում ինչ աշխատանքներ կատարել։ Ամենայն դեպս ամեն ինչ նորմալ է։ Ես չնայած քաղաքից չեմ, բայց հիմնականում լսում եմ, որ գոհ են։ Հա։ Տեղյակ եք ինչ աշխատանքներ է արել այս ընթացքում։ Շատ աշխատանքներ, մուտքերը շենքերի, միշտ մաքրությունը, տանիքները տարբեր փոխել է էլի։ Վերանորոգման շատ աշխատանքներ։ Հարցման արդյունքները ցույց տվեցին, որ քաղաքացիները ցանկանում են առաջիկա 4 տարիներին քաղաքապետի պաշտոնում տեսնել Հակոբ Շահգալդյանին։ Նրանց գնահատմամբ քաղաքապետը պաշտոնավարման ողջ ընթացքում հնարավորինս իրագործել է իր առջև դրված խնդիրները։ Անի Մարկոսյան, Աշոտ Մնոյան, Կոտայքի մարզ, Սլաքեյ։